Պարոն Մինասյան, ինչպես եք գնահատում Մյունխենյան հանդիպումը, մեզ համար հերթական անգամ ինչ իրողություն պարզ դարձավ, ահազանգում են մասնագիտական և քաղաքական տարբեր շրջանակներ, որ հանդիպումը խայտառակություն է Հայաստանի տեսանկյունից. Երկրորդ ֆորմատը բավականին կասկածելի էր հաշվի առնելով, թե ինչ կազմում էր և հետո այդ կազմը ինչ պայմաններում համալրվեց, այսպես ասենք, և երրորդը խնդիր էր օրակարգը, ըստ էության Մյունխենում պետք է խոսեին միանգամայն այլ թեմաներից, բայց ինչպես միշտ Ադրբեջանը խնդիրը պրոյեկտեց իր օրակարգի վրա և Նիկոլ Փաշինյանը ինչու մենք համոզվել ենք անցած 5 տարիների ընթացքում. Չունենալով համապատասխան գիտելիքներ, հմտություններ, հոտառություն, պարզապես խաղաց Ալիևի խաղը և չոր արդյունքում մենք ստացանք այն, ինչ ստացանք, այսինքն եթե շատ կարճ ասեմ, այսպես ազգային նվաստացում, որտեղ ևս մեկ անգամ ֆիքսվեց փաստեր, որոնք ցավոք սրտի առկա են, կապված պատերազմի դեր արդյունքների հետևանքների հետ, և փաստեր, որոնք ամենևին չկան, պարզապես պատահում են Հայաստանի հայ ժողովրդի վզին։ Ես այս առումով ամենը կարող եմ հույս հայտնել, բայց կարծել, որ այս իրավիճակում զարթոնք կարող է լինել, խիստ կասկածում եմ, կարող են ինչ-որ սպոնտան իրադարձություն բերի դրան, ոչ մեր կամքից անկախ, բայց այսօր տեսնելով մեր հասարակության վիճակը, մեր հասարակության առաջնահերթությունները, մեր պետության իշխանությունների կողմից քարոզվող օրակարգը, ես դժվարանում եմ ասել, զարթոնք կլինի, թե ոչ։ Եթե ամեն ինչ մնա այնպես, ինչպես որ կա, կարելի է կանխատեսել, որ ոչ մի զարթոնք էլ չի լինի։ Բայց եթե լինի, չգիտեմ, բնական աղետից սկսած մինչև ինչ-որ սոցիալական լուրջ կապակլիզմ, մի գուցե այդ զարթոնքը այդ ալիքի վրա լինի։ Ամեն դեպքում հարայի նման բասի տրամադրության հետևանքը ինչի կարող են մեզ բերել, ինչի կարող են բախվել։ Մեզ, որ ասում ենք, պետք է նա սահմանենք, ովքեր ենք մենքը։ Եթե մենքը Հայաստանի Հանրապետությունն է Արցախն, ապա մենք կանգնացենք անդառնալի լուրջ վտանգների, սպառնալիքների առաջ։ Եթե մենքը մեր անատներն են, անձինք են ֆիզիկական, ապա վստահ են, որ ամեն մեկ ինչ-որ լուծում կգտնի արտագաղթի եղանակով, չգիտեմ, պարտադրված որևէ արկավիճակի եղանակով, ամեն ինչ հնարավոր, բայց եթե մենք խոսում ենք մեր մասին որպես հավաքականություն, որպես հասարակություն, որպես պետություն, ապա ցավոք սրտի այսօր վտանգված է, շատ լուրջ սպառնալիքների առաջ ենք։